I have to make a lot. Okay. Fala pe padrastro. Ինչի են falafel պատրաստում այսօր, ուզում եմ հիշել ինչ է մտքիս բերեց falafel-ը, բացի նայց, որ Լիլիթը շատ է սիրում ու ես երկու ամիս է falafel-ը ուզում, լավ, դրա դա վերցնենք պատճառ, երեխու սիրտը falafel էր ուզում, falafel են պատրաստում, մեր խոհանոցից չէ զարմանալիորեն, բայց համեղ է. Ինչ է պետք, սիսեռը պետք, մի բաժակ սիսեռել, գիշերն եմ, թրջել եմ, ինչքան երկար թրջված մնա, այնքան լավ. Շատանում է միջալուց մեծ ամանով բռնացրեք, ես երևի մի քիչ ավելի մեծ ամանով պետք է դնեի, բայց ձեռքիս տակ ինչ ընկա վերցրեցի. Սիսեռը հանկարծ ինձ նման խելացիս նման չփորձեք պատրաստի տուփերով արդեն ուրած սիսեռ օգտագործել, ջուրը կանգնի այդ ամբողջ, ինչ բաղադրիչներ օգտագործել էիք, սիսեռը խառը կգնա ջուրը. Խորհուրդ չի տրվում, ես երկու անգամ փորձեցի, առաջ անգամը խրած չեղավ, երկրորդ անգամ էլ փորձեցի, ճիշտը, որ 4 սիսեռը թրջեք, հետո քամեք, շատ կարևոր է, որ լավ քամված ու լավ չորացած լինի, հիմա, ես ինչքան նկատողություն ա գալու հեսա, ճանապարհին, ասում եմ, անգլերեն ալիքում ինչ արեցի այդպես, մեկը շատ խստորեն գրել էր, որ չես մտածում, բա որ հանկարծ ոտքդ սայթաքեր, կամ չգիտեմ ինչ, այ մարդիկ, թողեք, սիսեռը թրջել ենք, պարտադիր, այսպես անձեռոցիկի վրա դնում եք, սիսեռը չորանա, մինչև սա մի քիչ չորանա, ինչ է ուրիշ պետք, կանաչ սոխունեմ, կլոր սոխնել կլինի, սխտոր, մի քիչ շատ եմ երևի մաքրել, երկու հատ կօգտագործեմ, սխտորը ըստ համի շատ, քիչ ձեր ճաշակով, մի քիչ կանաչեղենս ամոթել է, հուսով եմ մեր օպերատորը մոտիկ չի նկարի, մոտիկից չի նկարի, կանաչիների ծայրերը օգտագործել էի, փոչերն էին մնացել, բայց ոնց կարող ենք սա դեն նետել, կամ պետք է չորացնենք, կամ էլի կօգտագործենք, համ եմ մաղադանոս սամիտ, մի քիչ էլ թարմ անանուխունեի, չորն էլ եմ օգտագործում, եթե թարմը չունեք, չորն օգտագործեք, դրանք են պետք, կորիենդրի փոշի եմ դնում, մի կես թեյ գտալ եմ դնում, կարմիր տակտեղ եմ դնում, թիմյոն եմ դնում, կամ քեմոն, կես թեյ գտալ էլ քեմոն եմ դնում, սև պղպեղ եմ դնում, սոդա է պետք մի թեյ գտալ, աղը ըստ համի, ալյուրն էլ մի ճաշի գտալ ալյուր եմ դնում, անգլերեն ալիքում, որ նկարահանեցի սա, մի արաբ թե սիրիացի նկատողություն արեց, որ սխալ ես պատրաստում, մենք սա այսպես չենք պատրաստում, եմ ասիցի ոնց եք պատրաստում, ասեք ես էլ այդպես պատրաստեմ, ոնց պատրաստել է, ճիշտ նույնը ասաց, ուղայք ես պետք է պարտադիր բանանեք, ինչ են ասում, մատուցեք թահինիով, որովհետև դժվարամարս է, թահինիով հեշտամարս է դարնում ավելի, ու ես հենց հոմուսով էլ դրել էի, հոմուսով էլ մատուցել էի, որ հենց թահինին է, այսեց համ մեկ էլ ալյուր մենք չենք դնում, լավ պատրաստած ֆալաֆելի էտ միջ բանը, խառնուրդը, պետք է ինքն իրեն լավ բռնվի, հիմա ես իմ տեսած բոլոր բաղադրատոմսերն ու ասենք, որ տեսերը միջպես են պատրաստում, բոլորը ալյուր էին օգտագործում, ուզում եք փորձեք արաբների պես առանց ալյուրի, կամ ուզում եք ալյուրով ինչպես, որ մենք ենք պատրաստում, ես ինչ երկար խոսեցի էլի, չէ, սկսեցինք. Մեզ մոտ 100 աստիճան է շոգ խեղտոց, ում մտքով կանցներ հիմա այս եղանակին ինչ-որ բան տապակել, չէ, բայց ես սիրում եմ, հատկապես ամրանն եմ սիրում, տապակած բանջարեղ են, հիմա այսօր ֆալաֆելն եք տապակելու, ձեթ է պետք, չասեցի երևի, բուսական յուղ, խորհուրդ են տալիս ընդհանրապես տապակելիս, հատկապես դիպ ֆրայ են ասում, երբ որ ամբողջությամբ էլ ինչ-որ բան տապակում, չէ, խորը ձեթի մեջ պետք է տապակեք, խորհուրդ են տալիս խաղողի կորիզի յուղով տապակել, ասում են ավելի թեթև ձեթը քիչ է ներծծվում ուտելիքի մեջ, այդպես են ասում, մի բան գիտեն ուրեմը, դրանից է պետք ու խորը թավա է պետք, որ տապակեն։ Նախ, ես ինչ որ ցույց տվեցի էստեղ, առաջին հատվածում, բոլորը, թ
Հետևա դիկը կտրատեմ ու էլեկտրական հարիչի մեջ մի լավ կհարեմ, հետոնոր կավելացնեմ մնացածը ու պատրաստեմ։ Վերջացրեցինք եսօր։ Համեմունքներն էլ հիմա կավելացնեմ, կխառնեմ մինչև համասերման էր փշուրների տեսք ունենա, նոր սիսերը կավելացնենք։ Կան մարդիկ, որ սիրում են սիսերի հատիկները մի քիչ ավելի խոշոր լինի, կան որ ավելի մանր են սիրում, դա էլ ըստ նախասիրության։ Մի ուրիշ նկատողություն էլ, ավելի ճիշտ ոչ թե նկատողություն, ասեց, կան մարդիկ, որ կանաչի քանակը շատ են սիրում, որ գծում ես մեջը կանաչ գույնա, այդ նշանակում է, որ քանակությունը կանաչ հեղենի ու երևի տեսականին էլ բնական է, շատ են դնում։ Հիմա դուք ընտրեք, ես միշտ աչքաչափով եմ վերցնում, տեսակ, ձեռքիս տակ ինչ ունեի, ինչ մնացել էր, պետք էր օգտագործվել։ Կարմիր տակ տեղ եմ դնում, ես մի քիչ կծվոտ եմ սիրում, դուք ինչպես որ սիրում եք։ Քիմիոնն էլ կդնեմ, սև պղպեղն էլ կավելացնեմ, ալյուրը մի քիչ հետո կավելացնեմ։ Մի քիչ աղը հիմա ավելացնեմ, տարբերություն ընդհանրապես չկա։ Սոդան միթեի գտալ եմ ավելացնում ուղիղ։ Սա այսպես հիմա մի հատ կխառնեմ, հետո սիսերը կավելացնեմ։ Մի հատ կքերեմ կողքերը, մի վարկյան եմ կխառնեմ, հաճախ։ Ու պատրաստ է սիսերը կավելացնեմ։ Ինչ ես կրճվել։ Ինչ է կարել, որ ջուրա եղել։ Խաղացել են։ Էս հա։ Ուղակի խաղացել են երեխեքը։ Այնքան լուր ա մեր տունը, ոնց որ մեր տունը չլինի, բեկը քնած ա։ Մամ, մեր երկիչնը։ Ինչ ես ուզում չորացնեմ, ես եմ թրջել, որ ես չորացնեմ։ Իսկ սիսերը խառնում եմ, այսպես ընդհատումներով եմ խառնում, այդպես արագ չեմ հարում։ Մի քիչ հատիկավոր ենք սիրում։ Պարտադիր պետք է լավ չորացած լինի։ Այդ ջրայնությունն է, որ չի թողնում կպչի այս զանգվածը։ Սա էլ խառնեմ, մի հատ աղի համա կտեսնեմ, ձեթը արդեն սկսել եմ տաքացնել։ Թեպետ խորուրդ է տրվում, մի քիչ սառնարանում պահել, որ համերն իրարով մի քիչ իրարը բռնեն համերը, հետո նոր տապակել, բայց մեզ մոտ թիմը արագացում է, ամեն ինչ արագի մեջ են կանում, սպասող չկա։ Երբեմն խառնում ենք ու հիմա ալյուրը կավելացնեմ։ Զարմանալի օրեն սիսերը լավ հոտ չի ունենում, չէ՞։ Սխտորը, քիմոնը շատ անանուխի խոտն այս գեղեցկացրել սրան։ Մի հատ էլ կխառնեմ, զանգվածը կստուգեմ, մի ճաշի գտալին մոտ ալյուր եմ ավելացնում։ Նայեմ, այսպես որ բռնում եք ձեռքի մեջ, պետք է ջրիկություն չունենա ու հլը փլուզվում է, մի քիչ էլ ալյուր կավելացնեմ, կներեմ մեզ արաբները։ Կարող է ձևի համար բան մոռացած չլինել, բայց մոռացել եմ, սումախեր եմ դնում, սումախը մի քիչ թթվայնություն է տալիս, շատ հաճելի համ է տալիս, կամ երբեմն էլ թարմ կիտրոն եմ ճզմում, կեսը ճզմեք հերիք է։ Հիմա կարծեմ թարմ կիտրոն չունեմ, կամ էլ միգուցե ունեմ, չեմ հիշում, բայց սումախը չոր եմ ավելացնում, որ համենայն դեպս ջրիկություն չավելանա մեջը։ Մի հատ էլ կխառնեմ ու գիտեք ինչներ պակաս, քինոններ պակաս։ Սա էլ համը մի հատ որ տեսնեք կզգաք, եթե սխտորն եք ուզում ավելացնել, կծուն եք ուզում ավելացնել, ըստ ճաշակի։ Սև պղպեղ, կարմիր տակտեղ։
Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Մենք մեկ էլ խառնում։ Հա, դեռ խառնում ու սկսում եմ տապակելը, հուսով եմ չի փլուզվի։ Խորհուրդ եմ տալիս, երբ որ դուք պատրաստ եք, կդնեք սառնարանում գոնե մի ժամ։ Նույնիսկ թողնում են ամբողջ գիշեր, հաջորդ օրը սկսում են տապակել։ Ես միշտ մի անգամից եմ անում, մի երկու անգամ է որ դրել եմ սառնարանը։ Պատրաստ է, հիմա հարմար ամանի մեջ կտեղավորեմ, որ կարողանամ հանգիստ ձևավորել։ Ու մի կարևոր նրբություն էլ ֆալաֆել պատրաստելիս, չափը նշանակություն ունի, ձևը նշանակություն ունի։ Նույնիսկ իրենք հատուկ չափի գթալ ունեն, որ ձևը տալիս են, այդ չափը ասում է, այդ կնոջ նկատողությունները դեռ մտքիցս դուրս չի եկել։ Ասում եմ, այդ հատուկ ավանով ենք անում, որ վստահ լինենք միջուկը լավ եփված է, եթե կլոր-կլոր են անում։ Կամ կարող եք թեթևակի տափակեցնել, որ վստահ միջուկը լավ եփվի։ Հիմա ինձ մոտ մի չափ կա, որ երևի հենց ճաշի գթալի չափ է սա։ Մի ճաշի գթալի չափ է, որ շատ լավ միջուկը եփվում է։ 5-ից 6 րոպե տապակում եմ ու շատ լավ լինում է։ Հիմա մի հատ այսպես, հա, լավ, տեղը տեղին եղել է։ Այսպես միաչափ լինելու համար ասել եմ, ու նախորոք բոլորը պատրաստեք, ձևավորեք, հետո սկսեք տապակել, որովհետև արագ են տապակվում, որ ձեթը պարապ չմնա կամ էլ չվառվի։ Այսպիսի կոլոլակներ եք պատրաստում։ Պատրաստ եմ վերջացնեմ, ձեզ մի քիչ ցածրացնեմ։ Ցանկին անեմ վերջացնեմ, տապակենք ու տենք։ Ինչ էլ պահանջում էր ապացուցել։ Մի քիչ որ ձեռքը թրջում եք, ավելի հարթ կոլոլակներ են լինում։ Ջուր կվերցնեմ։ Այսպես լավ սեղմում եք իրար կոլոլակեքան, այսպես չի լինի, սեղմելով սիրուն կոլոլում եք։ Այս վերջինը երևի շատ փոքր չափսի կլինի, բայց կապ չունի։ Հելջան, որ խնդրեմ, այս թևիս տակից, լավ, պետք չի։ Քեփ ես անում այսօր, ֆալաֆելա, մենյուն ֆալաֆելա։ Սպիտակ սեղանի դեֆեկտները, բացասական կողմերը, ինչ անում ես, հետևանքները վրան պարզ երևում։ Հիմա պետք է տապակենք, եթե հիշում եք որից եք, որն եք առաջինը կոլոլել, կսկսեք դրանից, բայց ես չեմ հիշում, հենց այդպես սկսել, էքսպրոմտ սկսելու եմ, ու տապակվածները անջարոցիկի վրա ենք հանելու, որ ավելորդ յուղը վրայից դուրս կա։ Հատել աման վերցնեմ ու սկսենք։ Ոխ, ձեթը շատ տաքացել է, հա։ Մի քիչ պետք է հանգստանա աչքիս։ Հիմա դնեմ, խորուրդ կտամ, այս տեսակ շերեփի, այս ցանցով շերեփով իջացնեք, ավելի ապահով է, ավելի ճիշտ է։ Հիմա այսպես ու շատ մի լցրեք, մի կուտակեք ձեթի մեջ շատ, տեսնենք հիմա ինչ ա լինելու։ Հենց եփվեն, վերև են բարձրանալու։ Սրանք պատրաստ պետք է լինեն, մոտավորապես 5 րոպե դաղեցի, տապակեցի, ձեթս մի քիչ շատ էր տաքացել, դուք ավելի ուշադիր կլինեք, խոսքով չեք ընկնի ու ավելի ճիշտ ժամանակով կտապակեք, կարևոր որ միջուկը լավ եփվի։ Հիմա վերջացնեմ ու քեփը սկսենք։ Կամ էլ արդեն սկսենք քեփը։ Լիլ, արի,
Տակահելա համովակիլիամ։ Նրա վերջրած հետես։ Ոհա, եսը գիտեմ է սիրի տակա։ Է պալծամ։ Այս սրանով կարող եք բուրգրետ պատրաստեք, ոնցեք միրթի համա պատրաստում եմ շատ ասիրում, խրտխրթան, չէ։ Տափակացնում եք բուրգերի չապով։ Շատ տակավ է։ Շատ տակա, հա։ Համսը հանի, արաբա ասեց, առանց համսը չուտեք։ Մի թեթև պտտում եմ ընթացքում, ու թողնում եմ։ Ասեմ ինչ ունով է։ Կծում քիչ ա ոնց էր։ Այն լավն ա, շատ լավն ա, այս ուշտես։ Այսքան ման։ Տապակ եմ վերջացնեմ, սիրուն նկարները նկարեմ։ Նրան բաղադրատոմսը գրեմ, բաղադրատոմսի հղումը ներքևում եմ դնում, բլոգում էլ կա։ Բայց հղումը միշտ տեսահոլովակի ներքևում դրված է, որ սեղմեք, էջի ներքևում է գրված, որտեղ անգլերեն ալիքում քանի որ արդեն սա արել եմ, անգլերեն տարբերակը միշտ վերևում է լինում, հայերենը ներքևում է լինում։ Դա էլ այդպես։ Անքան համով է։ Վայ չուտով են։ Բրաշկի։ Նո, բրաշկի չէ։ Ֆալաֆելա, փորձես։ Բայնը ուեր։ Համարյա բրաշկի է։ Համով է։ Ինչ, այս ու ակոշիկները բերել դրես սեղանի մեջ տեղա։ Հիշով կվել։ Արկա։ Չեք ար կոշիկներում եք ար։ Համով։ Սա։ Տերաշկի։ Պոնչիկ։ Տապակած ձեթի հոտը զգացել են, վրա առագարան եկել են։ Եսը մեկ էլ բեր։ Ուզած չուզած կարկանդակ եմ պատրաստելու աչքիս։ Մեկ-մեկ էդպես մեզ համար ինչ-որ բան եմ պատրաստում, ինձ ու Լիլիթի։ Գալիս են կողքից խառում են հոտը դուրները գալիս է, բայց իրանք չեն ուտում։ Իրենց համար էլ այդ հոտին համապատասխան մի բան պետք է պատրաստեն։ Բրաշկի։ Այս սրանց գույնը նայեք, սրա գույնը ավելի ճիշտ գույն է, սա մի անգամից ձեթս շատ տաք էր, բայց համենայն դեպս թողեցի, որ լավ և ֆի մուկ գույն ստացվեց, այս տեսակի բան է ստացվում, տեսակը միացնեմ ֆենը, վերջացնում չէ, տեղ չենք հասնում, այս վարվածն է ես խուտը, մնացածը Լիլիթ Համովա։ Վարացուկ չի։ Վարաշը, դու ես գույնի մոգ հաղա։ Կարվ են միջուկ է եկցի։ Իրի մի կիչ համը սկսի։ Ասում ես են հարդ չէ դայջեստ։ Ասում են դրվար է մարսում, առանց հոնուսը, առանց թարինի է։ Այդ նման բաների չեն հավատում։ Համովա ուտում ենք։